Մեծ բակի 6-րդ գիրակին գոչվում է Քալստյան։ Գիտեք 7-ը շաբաթներ կան, այս շաբաթ մեծ բակի 7-րդ 6-րդ գիրակին է, ովքեր ձոմ են բահում, բակ են բահում, հետևում են, այս գիրակը գոչվում է Քրիստոսի առաջին Քալստյան մարտեղության հիշեցումն է։ Հայաստան հաստատվեց այս ճշմարտությունը, որ փրկչի Քալստյան հնարավորություն ընձայվեց մարդությունը փրկվելու եւ առաջնորդվելու Հիսուսով։ Այս գիրակի միայն ժամանակ երկրորդ Քալստյան խորհուրդը ունի Արաքելյանի թղթերում բազում հատվածներ եւ անդադարձներ կան երկրորդ Քալստյան նվիրված։ Դերս զգուշացնում է երկրորդ Քալստյան եւ նրա նախանշանների մասին։ Զգուշ եղեք, գուցե մեկը ձեզ լի խապե, որտեւ շատերը կան իմ անունով ու գսեն թե ես եմ Քրիստոսը, եւ շատերին կմոլորեցնեն։ Լսելու եք պատերազմների ցայներ եւ պատերազմի լուրեր։ Այս պատկանը որ այսօր երկրորդ Քալուստ։ Նիկյական հանգանակի մեջ Քալոցը նովին մարմնով տադելու գենտանիները, աբրոները եւ մերյալները։ Աղջիկ մգար, որ իրեն նշանած այս անգամ առաջին հանդիպումն էր, դուղում էդ պիտ հանդիպեր, եւ այս հանդիպումը լուրջ հանդիպում էր, բավական լուրջ։ Եվ գիտեք, առաջին անգամ, որ դղամը գհրավիրե աղջիկամը տուրս, երբեմն սդից դեղեր գնային երտալ, այքի երտան, հոսք երտան, կարելի է, բայց այս դղան լուրջ էր։ Եվ քաղաքին գետրոնի ամեն լավագույն ճաշարաններում մեկում էր ժամացություն առած էր, ռեզերվացիա առած էր, որպես իրենք կային, այդտեղը ճաշեին, բարահանդես կար, գենտանի երաժշտություն կար, ամեն բան լավ, այսին դղան շատ լուրջ օրերներ արվել այս։ Աղջիկն արդեն չափ լուրջ էր արել։ Աղջիկը աչափ լուրջ էր, գիտակցելով, որ այս ճակատագրական մի հանդիպում է այս դուղն հետ, կրնան իրարուի ընդանի կազմեն։ Աղջիկը այն օր աշխատանքի չգնաց, աչափ լուրջ էր։ Ոչ թե միայն աշխատանքի չգնաց, գնաց մազահարդարի, գեղեցկության սրահ, իր արտաքին գեղեցկությունը ամբողջ լավ պատրաստվեց, Եղունքները մանիկյուրի կնաց, թեմքը, ամեն բան արեց, նոր հագուստներ, առաջին հանդիպում դղահ է այս դուղն հետ։ Եվ ամեն բան արեց, պատրաստում էր, եւ պատրաստում էր, ժամանակը եկա, որ դղան կա, ինքը աշխատում էր դակավին ինքզինքը, հոգամաքրություն ունելով, անակ դունը մաքրեց, ամեն բան կարգավորեց, եւ դղան եկավ եւ կնաց։ Այս աղջիկը պատրաստության մեջն էր։ Եվ աղջիկը չզգաց։ Եվ մի քիչ հետ ամեն բան վերջանալ են վերջ, եւ ինքը պատրաստ էր սու, սպասում էր այս դղուն։ Դեսա, որ դղան չի գալիս։ 15 րոպե ուշացավ, Ամերիկայի մեջ գիտեք, այստեղ մեզ չէ, որ ժամերը սպասես, 5 րոպե, 10 րոպե, 5 ժամ, 1 ժամ, հերացայնալ չի գար, չէր հերացայնում, աղջիկ արդեն խորեցավ, որ դղան միրի չի կա, ազատ տողեց մազերը, շորերը փոխեց, քիշերանոցը հակավ, գնաց իր սովորական ուտելիքը առավ, տելևիզիոնին կողմ նստավ, շուն մնալ ուներ, շուննալ կողմ էր, մեի մնալ, թուրը զարնվեց, դղան եկավ, ասավ, դագավին պատրաստ չես, երկու ժամ առաջ եկա, Թերմին չեմա, նորեն պատրաստ չես։ Մենք պատրաստության ճամփուն վրա ենք, բայց արդյոք պատրաստ ենք։ Քրիստոսը նորեն պիտի գա, պատրաստ ես։ Դե ոչ պատրաստվում ես։ Այս հարցը աստվածաշնչի մեջ հաճախ դրված է։ 5 դագրանի մեջ շատ ավելի գա։ Մոտ 2000 անգամ այս խոսքին խոսքը նշված է Մեսիայի Քալստյան։ Նա բիդիկա եւ բիդի թակավորե Հավիդյանս Հավիդենից։ Եթե մեկը չի ընդունում Հիսուս Քրիստոս, երկրորդ Քալուստը ադիգա աղանդավոր է։ Ինչ են նշանները գիտնալու, որ երբ Քալու Քրիստոսի երկրորդ Քալուստյան մասին։ Նոր բան չէ, Հիսուսի հետևորդները սկզբանե սպասում էին նրան Քալստյան։ Նույնիսկ Հիսուսի ժամանակ Արաքյալները եւ առաջին եկեղեցիները հավատում էին, որ իրենք ապրում են վերջին օրերում եւ Քրիստոսը կարող է գալ։ Առաջին հովանու մեջ գարտում ենք,
Որտեղ ներվեցին ժամանակի ժամանակն է ինչպես լսեցիք ները բիդիկա եւ արդեն շատ ներեր եկած են ատկի գիմնակ դե վերջին ժամանակն է երկրորդ քալուստը մոտ է կարող է լինել ոչ մեկ ժամ բայց նաեւ Քրիստոսի քալուստը ուշանում է 2000 տարի է սպասում են Քրիստոսը չի գալիս երկրորդ Պետրոսի մեջ կարդում ենք երեկինի մեջ դեռ չուշացներ իր խոստումը ինչպես ոմանք ուշացած սկսեն հաբա երկանամիտ կլավասզի ճուզը որ մեկը գործվի Հաբա ամենալ աբաշխարեն։ Անորա մարդուկալ բադրաս գեցեք, քանզի որդի մարդու բիդկա այնպիսի ժամումը, որ դուք չեք գարձեր։ Ամենը հրճագավոր, George Ladd, Kirk McRazer, Kingdom of God, աստու թակավորությունը։ Աստու թակավորությունը, որու մեջ, եթե սերդենք ասված աշունչը, երեկ ժամանակների մեջ է, եկած է, ձեր մեջն է և բիդկա։ Ինչ են սորվեցնում աշակերտները գիտնալով որ ասի շատ կարևոր թեմա է, Հիսուսին հարց են տալիս։ Երբ պիտել այդ երկրորդ անգամ իբր թակավոր բիդկաս Եվ ինչ են նշանները Մատթեոսի 24-ի 3-րդ համարի մեջ ինչ են ասում Ու երբ որ անիկա ցտենյաց լերը նստեր էր աշակերտները իրեն քացին առանցին ուսին ասեմեզի երբ պիտի լան այդ բաները եւ քո քալուստիդ ու աշխարհիս վերջին նշանը ինչ պիտի ըլլա Հիսուս պատասխանեց ըզգուս կեցեք ցիլա որ մեկը ցեզ խապե վազի շադեր բիդիկան իմանունով ուսեն ես եմ Քրիստոսը ու շադեր բիդի մոլորեցնեն Բիդիլսեք բադարազմեր ու բադարազմներու լուրեր, ըսկուշկեսեք ու չվախնակ, վասզի այս ամենը պետք է որ ըլլան, բայց դեռ վերջը չէ։ Վասզի ազգ ազգի վրա պիտի ելե ու թագավորություն թագավորության վրա և դեղ-դեղ սովեր ու մահադարաժամներ ու երկրաշարժներ պիտի ելան։ Սակայն ասոնք ցավերուն ազգիս բնեն։ Այնադեն Ձեզ նեղության պիտի մատնեն եւ ձեզ պիտի սպանեն ու իմ անունս համար բոլոր ազգերուն ադելի պիտի լակ։ Շադեր պիտի կայտակին ու մեկս մեկ պիտի մատնեն եւ մեկս մեկ պիտի ադեն։ Շատ սուտ մարգարեներ պիտի ելեն ու շադերը պիտի մոլորեցնեն անոթության շատնալուն համար շադերուն սերը պիտի բաղի, բայց ով որ մինչեւ վերջը համբերի անիկա պիտի ապրի։ Արքայության այս ավետարանը փովոնտակ աշխարհի պիտի կարոզվի, բոլոր ազգերուն վկայություն ըլլալու, անգե հետո վերջը պիտի գա։ Դեստում եք Հիսուս ինչապ խորը պատասխան տվավ մեկ բարձ հարցին. Երբ է ժամանակը եւ ինչ նշաններ կան։ Ժամանակի մասին Հիսուս փնաղ պատասխան չտվավ։ Առաջին նշաններու մասին խոսեցավ։ Աստծո անունով խապեյություններ պիտի լան։ Հիսուս պատասխանեց. «Ըսկուշ կեցեք չլավ որ մեկը ձեզ խապե»։ Աստվածաշունչի մեջ ո՞ւ մեկտեղ չէ գրված թե Հիսուս երբ պիտի գա։ Եթե բար քանի հոգիները որ ասկի առաջ ասեցին, աս վերջիները մեկը անցյալ մայիսի 21-ին 2001 թվականին Herald Camping Կալիֆորնիային աղանդավոր ասում է Հիսուս այս ինչ թվականին պիտի գա։ Դեկտեմբեր 21-ին մայաներու ըս դարի բանով աշխարի վերջը պիտի գար։ Իրենց կալենդարը մագնիստական տաշտով աշխարը հաշիմներ ռազեն մայաներ իրենց քիդական մոդեցումով եւ մի օր որոշել են որ այն օր աշխարին վերջը պիտի գա։ Եվ այսպես Եհովայի վկաները եթե գարտակ իրենց բացության մեջ քանի դարիներ ասած են ասիշ տորը պիտի գա աշխարի վերջը պիտի գա։ Շատ սուտ մարգարեներ պիտի ելեն ու շադերը պիտի մոլորեցնեն Ֆիլիպինեն նոր մեգա նո մոդայիկ Մի 20 տարի առաջ ես ուսանում եմ աստվածաբանական ժեմարանում, այնուամենայնիվ մոտ 400 Քրիստոսներ եկած էին աշխարհը։ Այս Քրիստոսը մեկ հատ է։ Դարբեր վարդապետներ կան, որոնք սուտ մարգարեներով, նույնիսկ հրաշներ են անում։ Ուսուցիչացնում ենք ցեզի։ Նայեք ինչ ասում Մատթեոս 24-ի 24-ը։ Վասնզի սուտ Քրիստոսներ ու սուտ մարգարեներ պիտի ելեն։ Ու մեծ նշաններ ուրաշներ պիտի ծուցնեն, որ եթե գարելի լա ընդրյալները մորալեցնեն։ Մենք հավատում ենք առանց հրաշքի, առանց նշանի։ Դերոջ խոսք ասում է, ընդունում ենք դա։ Եվ այսպես ըրեք, գիտնալով ժամանակը, որ կունեն արդյունակ, բայց հիմա մոտ է մեզի փրկությունը քանդի այն ադեն երբ հավատացիք։ Դիմեթեոս 2:3 13 Փաչար ու խապեմ մարդիկ չարության մեջ պիտի հառաչանան մոլորեցնելով ու մոլորելով
Mikani pastarkne bitnam amerigan statistikaye has banere vor desnak vor inch ap aisor molorats martikan yer hartsum hartsatrumner yegadzen George Barnard-nov mega vor shat haytni e arachin 59% amerikatsinerun havadun men vor sadana koytyun chuni 51% havadun men vor mahatsats surperin agotelo oktagar gella 35% havadum e vor garogh es hagortaktsel mahatsazneri het 50% havadum e vor prgutyunu voch te barkeve ayl angrnas vastagil 75% havadum e vor mart chi zmbum parigam char ayl ndrum e at 2.1 yerp hasunanum e 44% havadum e vor asvadzashunche Kur'an'ı, Kur'an ve Mormonların kirke boragan taboragan martu gome yagats mi kirke ays yerek kirkere mi evnin cişmardütyunnen yev darper geri berov arda haydi vat. Hiçun çoş toga havadarum en cişmardütyun garoge patsa haydi ver. Mi en drama panagan yev martkayin mıdazo utyam yev ansnagan porcarutyan miçotsov. Yev merjumen Աստվածային դեսագետը որ Հիսուս ասում է ես եմ ճամփան ես եմ ինչը ճշմարտությունը խաբեություն նշանները մեկը Քրիստոս երկրորդ կալուստյան որ խաբեությամբ մարդկանց պիտի խաբեն սուտ կապաներ պիտան երկրորդը ցավեր եւ ամբողջ աշխարհում ցավեր պիտի լսեք բادرազմեր եւ բادرազմներու լուրեր Ուրեմն ամեն դեղ այս բաթ բաները դեղ ցավ եւ ցավակին լուրեր Ճապոնիայի երկրաշարժի մասին քանի մտարի առաջ Տերաչկենի սարչևն է Հայդի Հայդի մեջ եղածը երկրաշարժի մասին Թայլանդի մասին ինչպես են 2006 թեկտեմբերին Ճապոնիա Աստծո խոսքը ասում է ասում պիտի լսեք Նայեք բادرազմեր սկսեցեք Ուչի խորեք վասնզի այն ամենը պետք է լան, բայց վերջը չէ, վասնզի ազգ ազգի վրա պիտի ելնե, թակավորություն թակավորության վրա պիտի, սովեր, Սուդանի մեջ, սովեր, գիտեք, 1 միլիոն մարդ, քանի մտար առաջ չեն գիտեր, հաջորդ օրը պիտի ապրին, Աստված որոշած է օրը, եւ Աստված որոշած է ժամը իր քալում, առաջին գործածից 15:52, հանգարձակի աջ քոչել փանալու մեջ Վերջին փողին հնչելու ադենը, որը դե փողը պիտի հնչվի ու մերելները հարություն մի դառնեն, առնեն առանց աբագանության եւ մենք ալ պիտի փոխվինք։ Առաջին Թեսաղոնիկեցի 4:16, յետքը մենք ալ որ ողջ մնացած ենք, անոնց հետ պիտի հապշտակվինք ամբերով դերոջ արջև ելնելու օդի մեջ եւ այնպես հավիդյան դերոջ հետ պիտի լանք։ Աստծո խոսքը գրած է։ Հիմա գիտեք մարդիկ կհավատաս կամ չես հավատար, ասի արդին միշտ խնդիրն է։ Որ չափ բաներու գավադան կամ չեն գավադար։ Հերախոսը Ամերիկայի մեջ Ալեքսանդր Գրամ հաղորդակցության մասին ասա որ գիտեք ինչ մենք կրնանք մեկ հոս մեկ ուրիշ քաղաքի մեջ կարելի երար այդ հաղորդակցվել ինքը տելեֆոնի կապարներ մտածում ամեն մարդսին տունաբուշ ես Westinghouse ընկերությունը ասեցին որ մենք կրնանք քնածքները խոշոր քնածքները կարելի է օֆ օթի միջոցով մենք կարողանանք արկելակնել Ռոբերտ Գադերտ եւ առաջին անգամ ասա որ գիտեք լուսինին վրա կարելի է հրթիր երտալ լուսինին վրա մատին ասեն անհնար բան լուսինին վրա ոնց կարելի անհնար բան է ասա այսօր ես ասում եմ որ Քրիստոս նորեն մի դիկա Քրիստոս քալու է հիմա ուզես ասա անհնար է ուզես անդրամա բանական է չեմ գիտի ինչ կուզես ասել քընտիրը դե Քրիստոս նորեն մի դիկա ամեն Չորրորդը հալածանքներ։ Այսօր ինչ խորիկ Քրիստոսի հետևորդները աշխարհի մեջ հալածվում են կամ չեն հալածվում։ Ամերիկա, որ ամեն լավ քրիստոնյա երկիրն է, անգլիացիները գնացին Պլեմետից, դաներ առաջ Հոլանդիայից, որպես իրենց գրոնական ազատություն ունենան։ Քրիստոնյաները հալածվում են։ Հիմա լեցուն նոր օրենքներ են ելնում։ Այս միասերականներու ամուսնություններու մասին, աբորտի մասին, հազար տեսակ օրենք։ Հալածանքներ ամեն դեպք է։ Այն ադեն ցեզ նեղություն պիտի մատնեն եւ ցեզ պիտի սպանեն եւ իմ անվանս համար բոլոր ազգերու մեջ ադերի պիտի լակ։ Եթե աշխարհը ցեզ ադե, գիտեք ցեզ մի առաջ զիս ադեց
Եթե աշխարհին եղած լայիկ, աշխարհը իրենները գսիրե, բայց որը դեպ աշխարհին չեք, ահա ես ձեզ աշխարհին ընդրեցի, անոր համար աշխարհը ձեզ գադե։ Հալածանքներ բիդունանանք, ադրություններ բիդունանանք այս աշխարհի մեջ։ Անոր համար այս չարչարակներն ալ գգրեմ, բայց ամոթ չեմ սեր, բայց գիտեմ թե որուն եմ։ Եվ հավատացած եմ, որ համոզված եմ, թե իրեն ավանդած փանս գրնա բայլ միջև այն օրը։ Բողոս արակյալ, հալածանքներ ուներ կամ չուներ։ Ամեն դեսա ղեկավարներուն դեսա գեր հալազակներու լիքը հալազակներ Բողոս աչա բլավերո Դիմետրիոսին ակրեց իր աշակերտին որ գիտես քրիստոնյա ցանկ հալազանքի ցանկ եթունա բիդունենաս Հիսուսին արին քեզ ալ բիդանեն Չորրորդ նշանը աս նշաններ են որ բիդլան ասոսնե վերջ Քրիստոսը բիդիկա Կայտակություններ հերանալ հավատքեն Շադեր բիդի կայտակվին ու մե մեգզ մեկ բիդի մատնեն եւ մեգզ մեկ բիդի ադեն Ցեզիկսեմ շուտով անոնց իրամուկ բիդի ընեն, բայց որդի մարդու երբ կա արդյոք հավատք պիտի գտնե երկրի վրա Զաքարիա Մարգարյան մեջ ներգս է բոլոր երկրին երկու երրորդ մասը պիտի գդրդվի ու պիտի մեռնի միայն մեկ երրորդ մասը պիտի մնա անոր մեջ այդ մեկ երրորդ մասը գրագե պիտի անցնեմ զանոնք պիտի զդեմ ինչպես արձադը գզդվի անոնք իմ անունս պիտի գանչեն ու ես անոնց պատասխան պիտի դամ եւ ես պիտի ասեմ անիգա իմ ժողովուրդս է Ու անոնք ալ դերը մեր աստվածն է բիդիսեն ամեն 5 սուտ մարգարեներ անցած շաբաթին մարգարենով է աստուծո պատկամ դվոն է աստված պատկամ է դարձ մարգարեն մարգարեն հասցում է եւ շատ դժվար կորձ է մարգարեն կորձը եթե իրական մարգարե է եթե սուտ մարգարե է էսենց շատ լավ կորձ է գիտեք սուտ մարգարեն եւ լավ մարգարեն դարբերությունը ինչ է եւ ինչով են Սուտ մարգարեն գերտած ժողովրդին ինչ կուզեք լսել ադիգա գխոսի Սուտ մարգարենու մասին մի քանի ասեմ գզարմանակ Իրական օրինակներ են ասում որ դեղի ունեցան Kingdom of Jesus Christ ինչպես ասի այս բանը գա Միսը որ գա այս մարդը Jim Jones-ը Սան Ֆրանսիսկոից էր 78-ին 916 հոգի էր ինչ էր մարդիկ հավաքեց Գնաց հավատքի մարդիկ գիտես չեն իմանում։ Ինչ որ ասում է բադվելին անում են։ Այս մարդկանց արավ դարավ գուանա հարավային Ամերիկա։ Բարձ ասած, աս 916 հոգիներուն թունավորեց, սպանեց եւ իրենց կյանքը վերջացրեց։ Բզդիկ երկու այր օրոք են ավելի բզդիկներ են։ Ով որ չեր խմում թույնը խմցունում էր ստիպած։ Վերջնալ ինքզիկը սպանեց։ Սուտ մարգարեն մարդիկ չէին գիտե որ ասի սուտ մարգարեն հավատում էին Քրիստոսյանով ես եմ Քրիստոսը ես եմ եկած ես ասա ես Քրիստոսն եմ որ եկած եմ Առաջին Դիմոթեոս 4:3 Աստծո խոսքն եմ գրտում Ամուսնալ պիտի արգելեն ու յետ պիտի բահեն այն գերագուրներեն որոնք Աստված ստեղծել է որպեսզի հավատացիաները եւ ճշմարտություն հավատացիան եւ ճշմարտություն ջանցողները քոհությամբ վայելեն Բայց ասված ամեն ստեղծված փարի է, ստեղծված փարի ու մեր ժողովի փամը չի գա, եթե քողությամբ ընդունի։ 6-րդ անորություններ պիտի լան։ Անորություն շատնալու համար շադերը ու սերը պիտի բաղի։ Ինչ տեսակ անորություններ վերջին ժամանակներ։ Ինչ որ գարտում եմ, նայեցեք ասում այս օրերուն լինում են կամ ոչ։ 2-րդ Դիմոթեոս 3:5 Քիչ չէ վերջին օրերի չար ժամանակներ պիտի կամ վազի մարդիկ պիտի լան անցնասեր։ Արձատասեր, ամպարդավան, հբարդ, հայոյիչ, ձնոներու անհնազանդ, աբերախտ, անսուրբ, անկուտ, անհաշտ, պանսարգու, անժուշկալ, տաժանապարո, պարին չիսիրող, մատնիչ, հանտուկն, քորոզ, ավելի հեշտասեր, քան թե աստվածասեր, որոնք, Աստված բաշտության գերբարանքը ունին, բայց անոր զորությունը ուրացած են եւ թույն անոնց մեկ դիգեցիր։ Աստված բաշտության բատկեր, ի դարբերություն Աստծո զորությունը ուրացող։ Ամեն լավ լուրը, հիմա լավ լուրն ապիտանք ձեզ, աշ չապ վատ լուր էրդվինք, ամեն լավ լուրը Հիսուսը վերջինն է տողած։ Նշաններում մեջ, վերջին նշանը գիտեք, որ մեկն է, 7-րդը
Avedaran povantak aşkari meç bidi karozvi. Amen. Asi bidilla verçi bidi kaverçi. Amen. Gidek nütagan mişkırnak, mişpet bidunak. Պայցետո հոգևոր ունենաս նյութականի հարց ասված լուզում է, ասում է, նախ խնդրեցեք աստու թակավորություն և արտարությունը և այդ պոլոր պաները ձեզի պիտրվի, ամեն, մենք աշճաբ ենք ուզում, ասված ասում է, կեզ աշճաբ ենք ուզում դալ, ադոր ամար մեկ տարիպես թողեցի, և այս որ երբ առուր կալիս ենք, աստո պարք եմ դալիս, ավետարանը պիտ կարոզվի, այս որին աշխարի մեջ աշճապ չէ եղաց, որ այս ասվազաշունչը 2000 լեզուները ավերի դված և ամենի շատ դարածված կիրկն է, համեն, ասված ասում է, այս պոլորը բիտելա վերջը բիտիկամ, այս որ ամենի շատ միջոցներ կան, ինչպես ինտերնետը վատ պաներով համար գնա կործածվել, նույն չափով մենք ինտերնետը կործածվում լամպանի համար, ամեն դու մտած է, արգելված դեղրը ասվածաշունչը ոն է, պամը որ ժամանակին չի գար, անա որ չարը մի պան անում, ասված դաս անգամ ավելի ի գործածի չարին գործը, ասված խոստացել է, պոլոր ազրի, որպես գիտեք ինչու ադիկ անում է ասված, որպեսի աշխարի մեջ մեկը չլա, որ չսե, որ ես չեմ լսած, ես չէի գիտեր, ասված ասում է, իմ խոսքս պոլոր, կացեք վերջին մեծ բադվերը ինչ էր Հիսուս եւ կացեք պոլոր ազգերը, աշագերդեցեք, սորբեցրեք, մգրդեցեք և ահա, ես ձեզ եդեմ, մինչև երբ, մինչև աշխարի վերջը, համեր, անակ որը դեր մեզի գանչած է, մինչև աշխարի վերջը, այս բիդլլա, բիդի կարոզենք, գուզեմ դերոչ արջև երտանք, հիմա ամեն մեկերս, լա մենք ինչ բիդնենք, հա ասեցիր, գիտեք բադրաստ բիդլլակ, պեսանգ ու կա բադրաստ ես, թե ոչ բադրաստությամբ սպաղվում ես, ճաշ ես եպում, թե ոչ իրեն ասես, որ ահա եկուր, ամեն մարդ անձնապես պիտի նայի, ես բադրաստ եմ, մաքուր եմ, պրգված եմ, եթե պրգված չես, պրգվության ժամանակ հիմա, հենց հիմա, այստեղը, ամեն մարդ կրնա, իր պերնովը թավաներ, սրդովը հավատալ, ասել Հիսուս Քրիստոս, ես քեզ չեմ ճանչնար, հիմա անձնապես կուզեմ ճանաչել, և դեր իր խոսման համացայն, հենց հիմա քեզի պրգություն կուտա, քու եղած դեղը, միջնորդ մեկչունիս, միջնորդը Հիսուս Քրիստոսն է, ամեն, դերոջ արջև երթանք աղոտկով, ամեն մեկենիս բադրաստության օգիով, եղած դեղենիս կրնանք աղոթել, Արքայության այս ավետարանը փովանտակ աշխարի մեջ պիտի կարոզվի, փոլոր ազգերուն վգայությունը լալու, անգե հետո վերջը պիտի կա։ Ով դեր պարքինգ դարիս քեզի, որդուն ըսգիսպեն ստեղծեցիր և վերջն ալքու ցերկիտ մեջն է, դուն ես ալֆան և օմեգան, առաջինը և վերջինը, և ամեն բան նի վրա դուն քերիշխան ես ով դեր։ Շնորհակալ ենք խոսքերուդ համար, որ մեզ զգուշացնում ես, որ պատրաստ լինենք միշտ, և հստակ ժամանակը չի գա, որ դու այնադեմ պիտի գաս, բայց դու պիտի գաս, և այդ հստակ ժամանակը դու գիտես, երբ պիտի գաս։ Անոր համար փառք ենք տալիս մեզ զգուշացումներուն համար, նշաններուն համար, և փառք ենք տալիս քո խոսքից զորության համար, ավետարանին զորության համար, որ գյանքերը փոխում և բոլոր ազգերուն պիտի դարածվի, և դու լանգ և վերջ պիտի գաս, փառք ենք տալիս քեզի Հայաստանի համար, որ դարիներ, խորհրդային դարիներով ընթացքում չարի իշխանության դակ դու գործը դանում էիր, քու վգաներդ այդ դարիներուն ալգային, և այսօր ազատորեն մենք կարողանում ենք խոսքը տարածել, և մեր հայ ժողովուրդը անգամ ևս իրենց փրկիչին ճանաչելու անձնական որոշումն են ունենում Հիսուս Քրիստոս ընդունելով դեր և փրկիչ, քո առջև կբերեմ ամեն մեկ աղոթող, ամեն մեկ աղոթները դու լսես և բադասխանես աստվածային ձևովդ, և այդպես լինի, որ այս համայնքի մեջ մեկը չլինի, որ քեզ չի ճանաչե, թող այս ավետարանի բարի լուրը փոխե գանքերը բոլոր մեր լսողներուն, և քեզ այս զադիգի օրերուն, այս բակի շաբաթներուն բադրաստվին քո երկրորդ կալսյան բադրաստ լինենք, և ոչ թե ընթացքում գտնվենք,
Parçalık perim ammen ağotnere yev ağotonere padrastes mezi yev asenge şudov yegurder ahamen padrastenk aiske khatrenk ku parki tamar hisusi anunov anun hor yev ortvo yev akvun serpo amen yev hima merder hisus kristosi shnorke horas zosere yev supokun khatsar haortaktsutyuna tserpolorin edella hima havidyanes havidenits amen yertakhautiam Ասված ձեզ հետ, պատրաստ լինենք Հիսուս Քրիստոսին, ոչ մեկ րոպե գալուն, ոչ մեկ րոպե, յաբ, երթախաղում